ընտրողների բերել է գալի, փորձում գալ իշխանության, ասում է, եթե ՔՊ-ն չլինի իշխանություն, պատերազմ է լինելու, սա արդյոք դիտարկվում է Հայաստանի պատմության մեջ ամենաշատ պատերազմը, ազնիվ լինենք, որ իշխանությունն է բերել։ Երեք պատերազմ, այո, երեք պատերազմ բերել է մի իշխանություն, պատկերացնում եք, նա սարքել է պրոբլեմը, հիմա ուզում է պրոբլեմը ցույց տա, որ լուծում է, այն պրոբլեմը, որ նա է սարքել։ Ու ասում է, ես եմ խաղաղություն։ Երեք պատերազմ ես բերել։ Ինչ է նշանակում, դու ինչն է մեր առհավաճան ու երեկ էլ ամեն օր դուրս է գալիս, ասում է, եթե սա չանենք, կլինի պատերազմ, եթե սա չանենք, կլինի պատերազմ։ Ամեն օր որ մեզ վախեցնում է 8 տարի անընդմեջ, աշխատում է մեր ինքնավստահության դեմ, եւ եթե իրեն հաջողվեց ջարդել հայերի ինքնավստահությունը, հետագայում ամեն օր դուրս է գալու, ասելու է, եթե սի չանենք, օրինակ, եթե ընդդիմության առաջնորդի ուժը գա, Սամվել Կարապետյանը լինի երկրի ղեկավար, ինչ որ բան է մտածելու, միշտ ժողովրդին ենթարկելու է վախի, բայց այն վախի, այն պատերազմների արդյունքն է սա, որը նա է բերել, որը նա իր բանակցություններից դուրս գալով է բերել։ Չեմ ասում ագրեսորը Ադրբեջանն է, բոլորս էլ գիտենք, բայց նա քարտեր է տվել, որպեսզի միջնորդների ֆակտորը դուրս գա, միջնորդները էլ չաջակցեն մեզ։ Նա տվել է հիմք դուրս գալով բանակցությունների զրոական կետով սկսելով բանակցությունները, որպեսզի ագրեսորը ագրեսիա կիրառի մեր հանդեպ։ Դեր գալու դեպքում հնարավոր է այդ ռիսկը ավելանա։ Պատերազմի ռիսկը մի քանի տարր ունի։ Առաջինը դիվանագիտական տարրն է։ Մենք տեսնում ենք մի երաշխավորով, մի վկայով խաղաղությունը, դա ուղղակի թուղթ է։ Մենք ունենք մի վկայով խաղաղություն, որը խաղաղության երաշխավոր չունենք այս պահին։ Վկան պատերազմում է Իրանի դեմ։ Իրանի դեմ, որը 4 կիլոմետր հեռավորությունը ճանապարհից։ Այսօր խփել է Վրաստանի Բաքու ջրի։ Դուք պատկերացնում եք, Նիկոլ Փաշինյան։ Ես կուզեի ավարտեի, ես կուզեի սա ավարտեի, շատ կարևոր է։ Երկու երաշխիք ունի Հայաստանը։ Դա առաջինը մեկից ավելի երաշխավոր ունենալն է, շատ կարևոր է, որ մեր երկիրը մեկից ավելի երաշխավոր ունենա, որպեսզի այլ երկրների հակամարտության խաղաթուղթը չդառնա։ Եւ երկրորդ տարածաշրջանային մենք գիտենք մինչեւ այս իրադրությունը, որ Իրանը պատրաստ էր հողի վրա երաշխավորեր Հայաստանի տարածքային ամբողջական, պատրաստ էր իր զինվորով երաշխավորեր Հայաստանի տարածքային ամբողջական։ Մենք տեսնում ենք այլ տարածաշրջանային դաշնակիցներ, որոնք պատրաստ էին աջակցել։ Մեզ պետք է դա, եւ երկրորդը մեզ պետք է վերականգնել բանակը, մեզ պետք է վերափոխել բանակը, 21-րդ դարի բանակ է մեզ պետք։ Այս տեխնոլոգիական զարգացման ժամանակաշրջանում բանակը, արդիականացումը բանակի էժանացել է, ավելի մատչելի է բանակ պահելը հիմա, քան օրինակ 5 տարի առաջ։ Եւ մենք հնարավորություն ունենք, ներկայացնելու ենք հանրությանը հայկական բանակի ուժը վերականգնելու մեր ծրագիրը մոտակա օրերի ընթացքում։ Պարոն Կարապետյան, երեխեք, թույլ տվեք հարցեր տանք։ Ընդհանրապես կարող է արգելվել ձեր մասնակցությունը ընտրություններին։ Այլ սցենարներ ունեք, ինչ կլինի, եթե օրինակ ձեզ չգրանցեն։ Տեսեք, տեսեք։ Կուլտուրա չունեք մեկդ մեկի։ Տես մենք պետք է համերաշխ լինենք իրար հետ։ Ասեմ մասնակցությունների հետ կապված, որ պահին իրենք տեսան եւ մեծ տարբերությունը տեսան հասարակության աջակցման, տեսան, որ Սամվել Կարապետյանի ուժը դառնում է գլխավոր եւ փոփոխությունը, եւ արդեն իրենք տեսել են, որ փոփոխություն բերելու ուժն է, նրանք սկսելու են գործիքներ ման գալ ոչ ժողովրդավար, բայց նրանք չեն հասկանում, որ հասարակության 70%-ը իրենց դեմ է։ Այդ գործիքները աշխատելու են, դելեգիտիմացնելու են իրենց, դելեգիտիմացնելու են ամբողջ հայկական ժողովրդավարությունը, ոչ թե հիմա, այլ տասնամյակներ առաջ։ Եթե դու քո հիմնական ընդդիմադիրից, եթե դու քո հիմնական ընդդիմադիրին ամեն անգամ կարողանալու ես ինչ որ ձև սահմանափակես, տեսնելով որ ընդդիմադիրդ հաղթում է, ուրեմն բոլոր իշխանություններն նույնը անելու են։ Ինչու է պետք ժողովրդավարություն։ Պարոն Կարապետյան, Սամվել Պարոն Կարապետյան, դուք Ռուսաստանից ընտրողների բերելու եք Հայաստան, որի մասին այդքան ահաբեկված խոսում են։ Ավտոբուսներով։ Ավտոբուս ոնց կազմակերպել է դա։ Այդքան անուններ են տալիս, որոնք արդեն Ռուսաստանում տենց հավաքագրում են։ Ոնց եք դա պատկերացնում, օրինակ տեխնիկապես ոնց դա կլինի։ Ռուսաստանից Հայաստան Մարդիկ հավաքվելու են ավտոբուսով, գան, Դե մենք չգիտենք, այս սցենարը դուք ասենք բոլորը գնան։ Սամվել Կարապետյանի պաստառով Բոյինգներ Բա լինելու վրա։ գնացքն է բացվելու, չէ։ Պարոն Կարապետյան, Արցախի հարցի շուրջ ձեր ուժի դիրքորոշումը եւս մեկ անգամ կհիշեցնեք, որովհետեւ վերջին շրջանում տեսանք շատ սուր է ընկալվում իշխանությունների Փաշինյանի կողմից Արցախ բառը արտաբերելը, Արցախի մասին գրքեր նվիրելը, այդ պատճառով Ցեղասպանության թանգարանի տնօրենը հեռացվեց աշխատանքից, նույնիսկ միջազգային ամբիոնում հայտարարություններ եղան Արցախի էջը փակելու մասին եւ ձեզ ընդդիմադիրներիդ ու եկեղեցուն մեղադրեցին խաղաղության դեմ գնալու համար։ Երեք պատերազմ բերած Արցախը կործանած դիվանագիտությունը իրենց նոր գործիքակազմ է ման գալիս, որպեսզի ինչ որ ձև մեր ժողովրդին համոզի, որ իրենք դարձել են, ժողովուրդ ջան, 7 տարի առաջ, 7 տարի անընդմեջ վատ դիվանագետներ էինք, այս 8-րդ տարին արդեն լավ դիվանագետներ ենք։ Արցախի հարցում մեր վերաբերմունքը ամենակարևոր հարցը Արցախի մեր հայրենակիցներին Հայաստան տնավորելն է այս պահին։ Երկրորդը վերադարձի հետ կապված, եկեք լինենք ազնիվ իրար հետ։ Ադրբեջանի այս ղեկավարը հնարավորություն չի տալու անվտանգ արցախցիներին այնտեղ ապրել։ Մենք պետք է երբ ունենանք այդ ապահովությունը, այդ առավաճան, որ մեր հայրենակիցները ապահով են լինելու, այդ ժամանակ պետք է վերադարձի հարցը մենք միշտ դնելու ենք առաջնահերթություն։ Առաջնահերթություն լինելու է, բայց այս պարագայում ես ուզում եմ ազնիվ լինեմ մեր հանրության հետ, այնպիսի բան չասեմ դուր գալու համար, ասեմ պրակտիկ հողի վրա ինչ կա։ Այս Ադրբեջանի ղեկավարը 10 հատ հայի հետ յոլա չգնացին այնտեղ։ Ոնց եք պատկերացնում, մենք մյուս մեր հայրենակիցները ինչպես են ապրելու։ Երբ լինի այդ երաշխավորությունը, որ մարդիկ անվտանգ կլինեն, այդ ժամանակ մենք դրա համար պետք է աշխատել, միջազգային աշխատանք, նաև հարաբերությունների կարգավորման շրջանակներում աշխատանք, որպեսզի մարդիկ կարողանան մեր հայրենակիցները իրենց հայրենիք անվտանգ վերադառնալ։ Բայց դա մեծ հարց է, դա պետք է մենք շատ լուրջ վերաբերվենք, որովհետև 10 հոգի այնտեղ հայ կար, չկարողացան այդ մարդիկ, չկարողացան այդ մարդկանց ժողովրդական խոսքով ասած յոլա տան։ Սահմանադրության փոփոխությանը չեն կատարում։ Բանակցելու եք այդ հարցի շուրջ, որպեսզի ապահովվի այնտեղ արցախցիների վերադարձի եւ անվտանգ։ Այո, բայց այդտեղ պետք է անվտանգային գործիքակազմ էր մեր հանրությանը։ Նաև շատ կարևոր է գերիների վերադարձի հարցը։ Ձեր իշխանության գալու պարագայում դուք քիչ առաջ բանակցությունների մասին ա խոսեցիք, նաև այդ թեմայով բանակցություններ լինելու են, թե չէ, որովհետև դա հայության խոցելի մասն է։ Շատ խոցելի հատված է։ Մենք տեսնում ենք մեր կառավարության ղեկավարը ինչպիսի լուրջ բանակցություններ էր տանում Ամերիկայի նախագահի հետ գերիների վերադարձի, երբ Ամերիկայի նախագահը հայտարարեց, որ գերիների հարց կա, նա նշանով փորձեց թեման փոխել, դա ցույց է տալիս, որ նա շատ խորը բանակցային պրոցեսի մեջ է։ Վերադարձը